Ինչպես գիտեք, լրացավ մեկ տարին այն պահից, ինչ քաղաքական հետապնդում է իրականացվում նախագահ Քոչարյանի նկատմամբ, այդ հետապնդումը, ինչպես հայտնի է, իրականացվում է իշխանությունների և ուղիղ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից, ուրեմն քրեական հետապնդման քողի տակ. Այն, որ այդ քրեական հետապնդման քողը, ուրեմն այսպես գնալով մաշվում է, եթե չասենք, որ ամբողջովին մաշվել է և ուղղակի դարձել է այսպես ծաղր ու ծանակի առարկա, ես կարծում եմ արդեն ոչ ոք չի կասկածում, առավել ևս վերջի իրադարձությունների լույսի ներքո, դուք երևի թե գիտեք, որ երեք կասեցվել են ուրեմն դատավորի լիազորությունները, կասեցվել են այն բանից հետո, երբ ինչ-որ մի քրեական գործով ուրեմն նորից վարույթ է սկսել իրականացվել իր նկատմամբ, ճիշտ այն օրվանից մեկ օր հետո, երբ մեր փաստաբանները դիմել են ուրեմն գրավ կիրառելու միջնորդության բոլորովին պատահական, ինչպես հասկանում եք, ոչ մի համընկնում չկա, այսինքն սրա մասին դեռ այսօր երկար կխոսենք, ես ուզում եմ այսօր անդրադառնալ նաև մեկ տարի առաջվա մեր տված ասուլիսին, ի նկատի ունեմ իմ գործընկերների, փաստաբանների և նաև իմ կողմից տրված ասուլիսին, որը ուլիսի 28-ին էր ուրեմն գումարվել, բառացիորեն առաջին կալանքից մի քանի ժամ անց, եթե հիշում եք, գիշերը ուշ ափալ-թափալ որոշում կայացվեց կալանավորել նախագահ Քոչարյանին, մենք այն ժամանակ իհարկե չէինք կարող իմանալ, որ զանգել էին և ասել էին ուզես չուզես կալանքը պետք է տաս, թեև ենթադրում էինք, և երբ այս ասուլիսից առաջ ճիշտ ասած նայում էին նյութերը, ես հասկացա, որ այս ասուլիսը անհրաժեշտ է ոչ միայն այն պատճառով, որ մեկ տարին այսպես բավարար ժամկետ է արդյունքներ ամփոփելու համար, որ այդ մեկ տարին մեղադրական կողմը հաստատ չի ամփոփելու, որտեվ ասելիք չունի, ուղղակի պարզապես խայտառակություն է, այլ նաև ես կարծում եմ քաղաքական տրամաբանությունն է պահանջում, որպեսզի որոշ հարցեր ֆիքսենք, ուրեմն սկսած անցած տարվա այդ մեր ասուլիսից։ Ես ընդամենը ուրեմն մի փոքր կոնսպեկտ եմ արել, թե ինչ է ասվել այդ օրը մեր կողմից, ուրեմն ուզում եմ մի քանի նախադասությամբ առաջիորեն հիշեցնեմ։ Ուրեմն մենք ասել ենք, որ սա անձնական և քաղաքական հաշվեհարդար է, վենդետա է, որը չի տեղավորվում իրավական դաշտում և որևէ իրավական հիմնավորում չունի, այսօր ևս կրկնում եմ։ Ուրեմն քրեական գործը, որը սարքվել է Քոչարյանի դեմ, ապօրինի է, նրա կալանքը ևս ապօրինի է, և տեղի ունեցողը որևէ կապ չունի մարտի 1-ի զոհերի սպանությունների բացահայտման հետ, այսօր ևս կրկնում եմ նույն նախադասությունը։ Ասել էինք, որ գործող իշխանությունների հայտարարություններն ու գործողությունները տրամագծորեն տարբերվում են, այսօր էլ կրկնում եմ, մենք այն ժամանակ չէինք կարող իմանալ, որ հայտնվելու այդ Սուտ Նիկոլ հեշթեգը այսօր բավականին ժողովրդավարություն վայելող, բայց փաստորեն ճիշտ էլ ասում ենք, ուրեմն մենք չգիտեինք, որ գաղտնա լսում է հրապարակվելու, որտեղ բացահայտվելու է, որ սա ուղիղ քաղաքական հետապնդում է, բայց դա ուրեմն ևս հաստատվեց, մենք այն ժամանակ չէինք կարող ենթադրել, որ ապօրինությունները այս աստիճանի են հասնելու, ուրեմն ես ենթադրում եմ, որ եթե ինչ-որ մի գյուղապետ առնչվեր Քոչարյանի գործին, հիմա այդ գյուղապետին փոխել էին, հիմա ենթադրում եմ մի հետ դատավորներին են մտածում ինչպես փոխեն, երևի թե չգիտեմ ինչքանով կհաջողի, բայց որ մտածում են հաստատ, մենք այն ժամանակ էլ վստահ ենք, որ Քոչարյանին ապօրինի կալանքի տակ պահելը լուրջ արվածներ է հասցնելու երկրի պետության վարկին, ցավոք սրտի այսօր դա հարցանագրում ենք և ոչ մեկ անգամ։ Այն ժամանակ իմ գործընկերները ասում էին, որ այս ամենը արդարադատության նկատմամբ անարգանք է, այսօր էլ ենք ասում, իմ ջերած ասում ենք, դուք մտածում եք, թե այսօր մարտի 1-ի գործն են բացահայտում, բացարձակ նման բան չկա, հիմա ես ուզում եմ այդ հրետորական հարցերը այսօր էլ ուղել, ուր են մարտի 1-ի մեղավորները, ուր են մարդասպանները, բացահայտվել է գոնե մեկ դեպք, այն մի ոստիկանի, որին վերջերս կալանավորել էին մեղադրանքով, ես մամուլում տեսա, որ ասվում է, որ
այդքան էլ վստահ չեն, որ այդ մեղադրանքը ճիշտ է առաջադրված։ Սա է մեկ տարվա արդյունքը։ Ասել ենք, որ սա ճանապարհ է, որը տանում է դեպի ոչ մի տեղ, այսօր էլ եմ ասում։ Ասում ենք, որ հասարակությունը հասկանալու է, ինչ է տեղի ունենում։ Բարեբախտաբար չենք սխալվել, հասարակությունը հասկանում է, որ հատվածով, ուրեմն որ մասով ես հիմա ամպագորգոր հայտարություններ չեմ անի, բայց այն հանգամանքը, որ տարբեր սոցիալական հարցումներում մարտի 1-ին վերաբերող հարցերը այդ պատվերով սոցիոլոգական ուրեմն հարցում դրված էլ չեն, դա արդեն բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Եվ նաև ֆիքսել եմ, այս մեկ տարի առաջվա ասուլիսին անդրադառնալիս չեմ կարող չասել, ֆիքսել եմ ձեր և մեր հարգելի գործընկերներից մեկի զարմացած հարց, ասում էր, հիմա ինչ, ՀԿՑ-ն ստում է, սենց զարմացած չհավատալով, պաստորեն, այդպես էր։